Բարև ձեզ։ Թավշյա հեղափոխության խտացված սպասելիքը Հայաստանի զարգացման հեռանկարն է։ Զարգացման հեռանկարը ենթադրում է գլոբալ մտածողություն եւ գլոբալ ծրագրեր, որոնց իրականացման պոտենցիալը կա։ Ինչ հնարավորություններ ունի մեր երկիրը զարգացնելու իր օրակարգը եւ գլոբալացնելու։ Թեման քննարկելու համար այսօր տաղավար ենք հրավիրել Երևանի Պետական Համալսարանի Քաղաքակրթական եւ Մշակութային Հետազոտությունների Կենտրոնի ավագ գիտաշխատող Հայկ Քոչարյանին եւ Եվրասիա Համագործակցություն Հիմնադրամի ծրագրի տնօրեն Միքայել Հովանեսյանին։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Չեք կարծում, որ հեղափոխությունից հետո մենք ավելի շատ զբաղված ենք մեծ ու փոքր խնդիրներ լուծելով, ոչ թե օրակարգեր եւ հայցակարգեր ձևավորելով, որոնք ուղղված են դեպի մեր ապագային։ Դե ես կարծում եմ, որ մեկը մյուսին պետք է բացառի։ Ես նկատում եմ այսպես թե այնպես, այս 20 տարվա ընթացքում այնքան խնդիր է կուտակվել Հայաստանում, այնքան բարձ, լճացած, ծանր սխեմաներ են կառուցվել Հայաստանում, որ առանց այդ հարցերը կարգարելու շատ դժվար է ինչ-որ այլ բանով զբաղվել, որովհետև դրանք արգելակում են ցանկացած բնականոն աշխատանք։ Բայց դա ամենևին չի նշանակում, որ դրան զուգահեռ այլ գործընթացներ պետք չի նախաձեռնել եւ իրականացնել։ Եվ այդ առումով իհարկե կա անհրաժեշտություն այդ ձեր ասած այդ օրակարգերի մշակման ուղված կոնստրուկտիվ գործողությունների։ Այդ տեսանկյունից իմ կարծիքով սրանք զուգահեռ գործողություններ պետք է լինեն եւ ոչ թե իրար բացառող։ Շատ կարևոր ինչ սպասելիքներ ունի հանրությունը։ Ընդհանուր առմամբ, եթե դիտարկում ենք, մեծ մասամբ հանրությունը հենց փոքր խնդիրների լուծում է սպասում եւ ակնկալում, բայց արդյոք պետությունը պիտի գնա միայն այդ սպասելիքի բավարարմանը, որովհետեւ չի պարզվի արդյոք մի պահ, որ այդ խնդիրները այս կամ այն չափով լուծվել են, բայց դեպի ապագան միտված օրակարգ մենք այնուհանդերձ չունենք։ Եվ հենց այդ նույն հանրության համար արդյոք հարց չի առաջանա մեկ օր, թե ինչ ենք անելու վաղը եւ ինչու ենք անելու։ Այդ բարձրացած խնդիրը, որ բարձրացնում եք, ինքը արդեն իսկ մատնանշում այս հաղորդումը, որ մենք զրուցում ենք իրար հետ, մատնանշում է այդ խնդրի մասին, որ արդեն ուզում ենք սпасել ավելին։ Այդ փոքրը կարող է եւ չի բավարարում, այն ինչ որ դուք եք ձևակերպում։ Լեյովին համաձայն լինելով Միքայելի հետ, որ մեկը մյուսին չի բացառում, սրանք իրար լրացնող գործընթացներ կարող են լինել, բայց այն, որ հարցը արդեն հնչում, արդեն նշանակում է, որ քայլը, հաջորդ քայլին միտված գործողությունների մասին խոսելը ուշանում է կամ ռեսուրսների հայթայթումը դրանց համախմբում, որտեվ առաջինը պետք է գնահատվի այդ ռեսուրսը, որը ես հասկանում եմ, որ ձեր հարցը գալիս է նաև այդ կոնտեքստից, որ ռեսուրսը կարող է վատնվում է, այլ չի ծառայում։ Իսկ այս հարցի շուրջ պետք է մտածենք, պետք է փորձենք հասկանալ այդ ռեսուրսները, որոնք են, եւ ռեսուրսներից բխեցնենք այն ծրագրերը, որոնք իրատեսական են միջնաժամկետ եւ այդ ձեր ասած գլոբալ հեռանկարային, որ կարող են տանել։ Այսինքն այս տեսանկյունից գործում ենք արդյունքը։ Ձեր կարծիքով կա այդ հնարավորությունը այսօր, որպես հնարավորություն գլոբալ օրակարգերի զարգացման։ Իհարկե, բայց ես մի բան ավելացնեմ նախորդ խոսակցա եւ անցնեմ գլոբալ օրակարգերին։ Ես կարծում եմ, որ այն ինչ որ տեղի ունենում այս 3-4 ամիսների ընթացքում, դա որոշակիորեն նաեւ նոր օրակարգերի ստեղծման հնարավորություն է թելադրում, ինչ ձևով, մերժելով հին խաղի կանոնները, այսինքն սահմանելով այն, թե ինչպես չի կարելի, կամ ինչն է սխալ, կամ ինչն է վատ եղել, հա, այդ ձեր ասած բոլոր մեծ եւ փոքր գործերը, դրանք նաեւ դրանց դատապարտումը, հա, դրանց լուծմանը, հետամուտ լինելը սահմանում է որպես այդպիսի նոր խաղի կանոններ, այսինքն ասում է, որ նախկինում սա էր, սա վատ էր եւ այսպես չպետք է լինի եւ մենք դա դատապարտում ենք, հա, այսինքն կոռուպցիա չպետք է լինի եւ մենք դատապարտում ենք, այսինքն մեր խաղի կանոններում կոռուպցիան վատ բան է, դա սահմանում է մի գործունեության դաշտ, որում դու կարող ես
ստեղծել, կառուցել նոր օրակարգեր ավելի երկարաժամկետ նշանակետ ունենալով, հա։ Ու արդեն գալով հարցի երկրորդ մասին, սա ինքնըստինքյան նշանակում է, որ իհարկե մենք կարող ենք խոսել ու մտածել գլոբալ օրակարգերի մասին մի շարք պատճառներով։ Առաջին պատճառը այն է, որ այս իրողությունը, այս նոր իրավիճակը որոշ չափով ստեղծել է դրա համար բարենպաստ պայմաններ։ Երկրորդը այն է, որ մենք որպես հասարակություն, որպես ժողովուրդ ունենք որոշակի չափանիշներ, որոնք որ մեզ հնարավորություն են տալիս այդ գլոբալ օրակարգերի մասին մտածել եւ առհասարակ նման ամբիցիաներ ունենալ, եւ երրորդը, աշխարհը որպես այդպիսին, իմ կարծիքով այսօրվա աշխարհը նման նախաձեռնությունների կարիք ունի, եւ իմ կարծիքով այդ նախաձեռնությունները պետք է հնարավորս ակտիվորեն գեներացնել, ակտիվորեն տարածել, տիրաժավորել եւ սպասել դրանց արձագանքին։ Եկեք փորձենք ավելի մանրամասնել կամ ձևակերպել, ինչ է նշանակում ունենալ գլոբալ օրակարգ այս պարագայում։ Արդյոք կաշառակերության վերացումը գլոբալ օրակարգ չէ, եթե չէ, ապա ո՞րն է գլոբալ օրակարգը։ Հազար մի տարբեր բան իր մեջ կարող են ներառել ըստիս գլոբալ օրակարգը։ Մենք այս վերջից մի միջոցառման ենք բոլորս միասին, հա, որի ժամանակ այդ գլոբալ օրակարգերի մասին էլ խոսակցություն եղավ, եւ երբ որ մենք խոսում ենք Հայաստանի գլոբալացման հնարավորությունների մասին, մի քանի հնարավոր տարբերակներ քննարկվեցին։ Մենք ունենք պոտենցիալ գլոբալացվող պրոյեկտներ, որոնց միջոցով մենք կարող ենք առաջ քաշել գլոբալ օրակարգը, դրա մեջ ներդնելով արշարժեքային տարբեր բովանդակային բաղադրիչներ, սկսած այն արժեքներից, որոնք ամրագրված են Աշտավշա հեղափոխության մեջ, վերջացած այն արժեքներից, որոնք առհասարակ մեր համար կարևոր են, հա, չգիտեմ, մարդակենտրոնությունը, չգիտեմ, ցեղասպանությունը, վատ բան լինելը, հա, դրա կանխարգելումը եւ այլն, հա, շատ տարբեր թեմաներ կարող են լինել։ Ու այս տեսանկյունից մենք ունենք մի քանի տարբեր հետաքրքիր հնարավորություններ, այսինքն գլոբալ լոկալ պրոյեկտների գլոբալացումը, եղած գլոբալ պրոյեկտների հզորացումը, որոշ լոկալ, որոշ գլոբալ պրոյեկտների աշխարհում, որոնք որ կան, դրանց տեղայնացումը Հայաստանում եւ Հայաստանը դրանց համար կարևոր հաբ սարքելը, հա, եւ առհասարակ այն ամենը, ինչ որ տեղավորվում է Հայաստանում քննարկվող ցանցապետություն հայեցակարգի մեջ, ու այս կետից ես խնդրեմ, որ Հայկը անդրադառնա դրան, որտեւ նա ավելի լավ ձևակերպում է։ Հաստատված պետք է դրան անդրադառնանք առանձին առանձին։ Ցանցապետություն որպես հայեցակարգ դա մշակվել է այս մեր կենտրոնի որը ղեկավարում է պան Դավիթ Հովանեսյան, իր մոտեցումներն են հայացքներն են դրված հիմքում, եւ այդ են ուղղություններից մեկն է, որը զբաղվում է նաեւ կենտրոնը։ Այսինքն այս հայեցակարգը մենք դիտարկում ենք որպես պետության եւ Հայաստանի գլոբալացվելու եւ գլոբալացման ժամանակաշրջանում այդ կոնտեքստում տեղավորվելու, զարգանալու, ոչ միայն զարգանալու, նաեւ առաջ ընկնելու հնարավորություն Հայաստանի որպես պետության եւ այսօրվա գլոբալ աշխարհում։ Էությունը դրան նրանում է կանում, որ այսօրվա հնարավորությունները, որ կան տեխնոլոգիական եւ այսօրվա քաղաքակրթական նաուցը, որ մեզ ընձեռված այդ կոմունիկացիայի արագությունը եւ ինֆորմացիայի փոխանակման ժամանակի կրճատումը, մտածության փոքրացումը, եւ ունենալով բնականոն հայություն ամբողջ աշխարհով մեկ, շատ գեղեցիկ գրագետ կարելի կազմակերպել այդ ամեն ինչը ցանցապետության հայեցակարգի մեջ, որտեղ բոլոր մեր համայնքները դիտվում են որպես բջիջ այդ ամբողջ ցանցի։ Այսինքն դա ցանցի կենտրոնը, որի կենտրոնը որն է, ցանցի կենտրոն ադմինիստրատորը, ասենք Հայաստանի հանրապետությունն է, որը ադմինի ֆունկցիա ցանցում կատարում եւ որը կարողանում է աշխատացնել ամբողջ այս ցանցը։ Ինչ նպատակ ունի դա։ Նպատակները այդ են արժեքները, որոնք դրվում են, եւ այդ արժեքների շուրջ որ սարքում են, նպատակները կարող են լինել ցանկացած խնդիր, պրոբլեմ, պրոյեկտ, ամեն ինչը կարող է լինել նպատակ։ Նպատակը գլոբալ նպատակն է, որ հետ չընկնենք աշխարից,
մի բան էլ առաջ ընկնենք աշխարից։ Նկապելով այսօրվա կոնտեքստի հետ, նպատակը Հայաստանի զարգացումն է, Հայաստանի Հանրապետության քաղաքացիների եւ բոլոր հայերի երջանիկ կյանքն է։ Նպատակը այնտեղ նաեւ մի հետաքրքիր էլեմենտ էլ կար, որ նպատակադրման փոփոխության մասին էր խոսքը գնում։ Այսինքն, եթե նախկինում Հայաստանը ու Հայաստանի նման շատ երկրներ, օրինակ հետխորհրդային տարածքում եւ առհասարակ ամբողջ աշխարհում, որոնք ուզվորի ստացողի կարգավիճակում են հանդես եկել, այսինքն իրենք ավելի շատ ակնկալիք ունեն աշխարից, քան ամբիցիա աշխարին տալու, հա, այդ իրավիճակը Հայաստանի տեսանկյունից իմ կարծիքով կարելի է փոխել այդ նպատակադրումը աշխարում տեղավորվելու, Հայաստանի պարագայում կարելի է փոխել ստեղծված իրավիճակի հնարավորություններից օգտվելով, եւ Հայաստանը կարողանա ավելի շատ բան տալ, քան ուզել կամ պահանջել կամ վերցնել։ Այս տեսանկյունից, եթե մի քանի կոնկրետ օրինակ փորձենք քննարկել, ու նաեւ այդտեղ այդ արժեքներն են երևում եւ նպատակադրումը, մենք խոսում ենք համահայկական իրավապաշտպան ցանց ստեղծելու գաղափարի մասին, որպես մի բան, պիլոտային օրինակ այդ ցանցապետության հնարավորությունների, կամ խոսում ենք դիտորդական ցանց ստեղծելու մասին, ու այստեղ հետաքրքիրը որն է, որ այս ցանցերի գործունեության թեմատիկա, մասնագիտական ցանցերի գործունեության վեկտորը կարող է լինել թե դեպի ներս, թե ներսից դուրս։ Հա, այսինքն այդ ցանցերի գործունեությունը կարող է ծառայել թե Հայաստանի Հանրապետությանը որպես երկիր, որպես պետություն, որպես համակարգ, թե կարող է ծառայել աշխարհին, հա, չգիտեմ, դիտորդություն իրականացնելով աշխարհի տարբեր երկրներում ընդդիմությունների ժամանակ, պաշտպանելով, չգիտեմ, ազգային փոքրամասնությունների իրավունքները ամբողջ աշխարհով մեկ, բայց այս ամենում շատ կարևոր է, որ այդ բոլոր գործողությունները կամ գործունեությունները բխեն կամ կառուցված լինեն այն արժեքների վրա, որոնք որ մենք որդեգրում ենք այս որպես պետություն, որպես պետություն եւ որպես ցանցապետություն, որովհետեւ դա կարելի է վերաձևակերպել որպես Հայաստան Սփյուռք նոր հարաբերություններ, եթե այդ մեր ցանցապետության հիմքում մեր Սփյուռքն է, ստացվում է դա Հայաստան Սփյուռք նոր հարաբերություններ, թե դա այլ այս մոտեցմամբ, այսինքն Սփյուռք տերմինաբանության հետ խնդիր ունենք, որովհետեւ Սփյուռքը այդ են ազգերին են բնորոշ, որոնք չունեն պետություն, սփռված են, իսկ մեր պարագայում կա պետություն եւ կա համայնքներ։ Գերադասում ենք խոսել համայնքների տերմինաբանության, որովհետեւ արդեն կա կենտրոն, կա պետականություն։ Այդ ձեր ասած տրամաբանությունը, այդ բառը մթերքը, որ օգտագործում, ասա ժառանգությունը, որ մնացել է մեզ դեր խորհրդային ժառանգաշրջանից, երբ որ այդ կառույցները օգտագործվում էին տարբեր գործառույթներ իրականացնելու համար, այս նոր մոտեցմամբ հնարավորություն կա պարզապես խնդրավորել այդ ամբողջ բջիջները եւ իրենք աշխատեն են տեքստի շուրջ, որը ստեղծվում է ցանցի մեջ։ Իսկ տեքստի նախադրյալները այսօր ունենք արդարության գաղափարն, հավասարության, սիրո եւ համերաշխության, այսինքն արժեքները, որոնք դրված են, հիմա դա կարելի է իրագործել, եւ ինչա պետք է այսօր այդ ցանցում, որ տեքստը շրջանառվի եւ տեքստը շատանա, տեքստը, որովհետեւ տեքստերը պետքա լրանան, ամբողջականան։ Այսինքն պրոյեկտներից է, որ խոսում ենք, պրոյեկտներից մեկն է կարող լինել, այսինքն ինչու չունենք Արբանիա հայկական, որը կապավորվի տելեկոմունիկացիոն հնարավորություններ, այսինքն ինքնուրույն եւ անկախ հնարավորություններ, այսինքն դա այսօրվա տեխնոլոգիաներով շատ թանկարժեք բան չէ պետության համար, այսինքն նման բան արկայության դեպքում ինքը բավականին կաշխուժացնի հնարավորությունները ցանցի եւ այսինքն պետության համայնքները, պետություն համայնքները, ցանցի մեջ բջիջների միջև, սուբյեկտների միջև հարաբերությունները, տեքստը կարող է լրանալ ամեն ինչով, այսինքն լծվի այդ ցանցը։ Չեք կարծում, որ նախ եւ առաջ դրա համար նախ եւ առաջ պետք է որպեսի ձևակերպվի արժեքը այստեղ, այսինքն Հայաստանը որպես պետություն եւ որպես այդ ցանցապետության ադմինիստրատոր կենտրոն, ինչպես ասացիք, նաև այդ Հայաստանից դուրս գան այդ արժեքները եւ ցանցի միջոցով տարածվեն աշխարհում, ենթադրենք։ Այստեղ մի բան պետք է ասենք, ուրեմն Հայաստանը որպես պետություն մենք չենք դիտարկում ցանցի կենտրոն, մենք դիտարկում ենք ցանցի ադմինիստրատոր, ցանցը առասպես կենտրոն որպես այդպեսին չունի։
ցանց ունի ադմինիստրատոր, կենտրոն ունի այնքան, ինչքան ունի ադմինիստրատոր, հա։ Աշխարհում ամեն ինչ կենտրոն ունի։ Դե, չգիտեմ, կենտրոնը այս պարագայում իմ կարծիքով շարժական է եւ կախված է նախաձեռնությունից, կախված է բովանդակության արտադրությունից, կախված է նրանից, թե որտեղ եւ ինչպես է արտադրվում այն տեքստը, որի մասին Հայկը ասում էր։ Այսինքն, այստեղ գալով դեր հաճախ։ Գոնե նախաձեռնողը պիտի չլինի պետությունը, հակառակ դեպքում դե նայեք, Թումոն պետությունը նախաձեռնում է Սփյուռքի մակարդակում, եթե այդ բառամը թերքին անցնենք։ Թումոն, օրինակ, որը ցանցապետության հայեցակարգի մեջ բակային հետաքրքիր ձև տեղավորում է, չի նախաձեռնվել պետության կողմից որպես այդպեսին։ Ու կարելի է մտածել այլ տարբեր նմանատիպ օրինակներ, որոնք պարտադիր չի, որ նախաձեռնված լինեն պետության կողմից, բայց քանի որ պետությունն ասելով ներողություն նկատի չունեմ կառավարությունը, Հայաստանի Հանրապետությունը նկատի ունեմ պետը։ Հայաստանի Հանրապետությունը երկրում, այս երկրում ֆիզիկական տարածքում, եթե խոսենք ֆիզիկական տարածքի մասին, իմ կարծիքով դա այդքան էլ էական չի։ Ավելի կարևորը այն, որ դա որպես գիտելիք շրջանառվում է այդ ցանցի տեղեկատվական խողովակներով։ Իսկ թե որտեղ է կոնկրետ որ հանգույցում առաջացել այդ գիտելիքը, այս պարագամ երկրորդական է դառնում, որովհետև այսպես թե այնպես ինքը շրջանառվելով այդ խողովակներով բոլորի սեփականությունն է դառնալու այդ ցանցին կպածների։ Հա, ու այդ տեսանկյունից երկրորդական արդեն դառնում իր արտադրման ֆիզիկական վայրը։ Կարևոր է դառնում իր կպած լինելը այդ ցանցին ու իր համապատասխանությունը այն արժեքներին, որոնց մասին մենք խոսում ենք։ Եվ ընդհանրապես դուք կարծիք չդիտողը պետությունը փոխարինում է ցանցապետության, չէ՞, պետությունը դա ցանցապետության ալտերնատիվա չի պետության։ Ցանցապետությունը պետության հնարավորությունն է։ Գլոբալացումը, գործիքը։ Իսկ այդ հնարավորությունը պետք է օգտագործել։ Ունենք պոտենցիալը կա, ռեսուրսները կան, եւ ձեր ասած այդ տեքստի արժեքը արդեն ձևավորված մասամբ ունենք, ինչի արդարությունը եւ այսինքն այն ինչ որ տեղ ունեցավ այս հեղափոխությունը օրերին եւ հետո էլ շարունակվում, այսինքն պետք է դա ծիրաժավորել, տարածել ցանցով եւ կարող է նաեւ ցանցնել իր սիգնալներով եւ բաներով ավելի հետաքրքիր առաջարկություններ ձևավորի։ Ձեր կարծիքով երբ է գալիս պահը, որ սկսվում են շրջանառվել եւ կարեւորվել այսպիսի գլոբալ օրակարգերը։ Մի ժամանակ երբ որ շնչելու օդ է հայտնվում։ Չկա շնչելու օդ հիմա։ Հիմա կա։ Հիմա սկսում են շրջանառվել։ Այն որ մենք հիմա այստեղ նստած խոսում ենք դրա մասին, իմ կարծիքով վառ այնպես ենք խոսում, ինչպես նախկինում չենք խոսել։ Նշանակում է, որ հավելյալ հնարավորություններ կան այդ ամեն ինչը քննարկելու։ Մենք եթե անդրադառնանք մեր հարաբերություններին աշխարհի հետ եւ ինքներս մեզ հետ, որովհետեւ ձեր ասած ցանցապետությունը, եթե թույլ տակ վերաձևակերպել, դա հարաբերություն է եւ ինքներս մեզ հետ լայն եւ աշխարհի հետ է։ Ցանցը ինչ որ իմաստում մենք աշխարհում է։ Եվ այդտեղ շատ մեծ դեր ունի ինքնապատկերացումը մեր որպես հանրույթ, որպես ազգ հանրույթ։ Մեր ինքնապատկերացումը նախկինում, եթե կարելի այդպես ասել նախկինում, կամ անցյալի վրա հղված այսպես հավակնոտ պաթետիկ մի բան է, ով ենք եղել, մենք ինչ կարող ենք տալ աշխարհին, կամ ինչ ենք ներկայացնում մեզնից, կամ ներկայի վրա հղված քիչ հնարավորություններով սահմանափակ տարածքով, ինչպես գիտակրթական խոշորագույն հաստատության ղեկավարը ձևակերպեց, արտահայտեց տիպիկ Քոսոտ երկրի ինքնապատկերացումը։ Ձեր կարծիքով այդ պատկերացումները շրջվում են այսօր կամ շրջվել են, ինչո՞ փոփոխություն, եւ դեպի ուր են շրջվել։ Քան հանրությունը արդեն իր մասին ինչպես է մտածում։ Այդ վերջերս միջոցառում, որ մենք կազմակերպել ենք, որ նվիրված էր հետ հեղափոխական Հայաստանում քաղաքացիական հասարակության ռազմահարություն ու օրակարգերի քննարկմանը, հնչեց մի էլի բավական հետաքրքիր միտք, որը իմ կարծիքով որոշակյորեն պատասխանում է ձեր հարցին, այն իմաստով, որ մենք ըստ էության ունենք, միշտ ունենք այլ ընտրանք, հա, մենք կամ կարող ենք մեզ գնահատել որպես 2.5 միլիոն անոց իզոլացված ֆիզիկական տարածքում բնակվող հասարակություն, իր հնարավորություններով կամ հնարավորությունների բացակայությամբ, կամ կարող ենք մեզ ընկալել որպես 10 միլիոն անոց գլոբալ հասարակություն, որը ունի
հսկայական ցանցային հնարավորություններ եւ կարող է բավականին հետաքրքիր գործունեություն ծավալի թե ինքն իր համար, թե ամբողջ աշխարհի։ Այստեղ կարևորը այն թե մենք միանշանակ համաձայնում ինչպես ենք մեզ գնահատում եւ ինչպես ենք դիտարկում այդ հնարավորությունները։ Ու այստեղ բնականաբար առաջին հերթին այս արժեքային միջավայրային գործոնը, որը մեզ տրամադրվում է դեպի նեգատիվ կամ դեպի պոզիտիվ, հսկայական նշանակություն ունի, որովհետեւ ըստ էության ոչ մեր մեջ մեր քանակն է փոխվել, ոչ մեր գտնվելու վայրն է փոխվել, ոչ մի բան չի փոխվել, հա, այդ ֆիզիկական իմաստով։ Այս 3 ամսվա, 4 ամսվա ընթացքում։ Բայց փոխվել է տրամադրվածությունը եւ նպատակդրման վերանայման հնարավորությունը։ Հիմա իհարկե դեռ մենք տրանսֆորմացված չենք ու դեռ հարց է մենք կտրանսֆորմացվենք թե չենք տրանսֆորմացվի։ Բայց այն, որ մենք հիմա ունենք դրա համար բարենպաստ պայմաններ ու բավականին լավ հնարավորություն, իմ կարծիքով։ Ներողություն, ինչ եք հասկանում տրանսֆորմացվել ասել։ Այդ 2.5 միլիոնանոց փակից 10 միլիոնանոց բացին վերածվել։ Մի որպես մի մասնավոր նկարագրություն, հա, դա տարբեր նկարագրություններ կարող ունենալ, որպես զարգացող պետություն, որպես կիրառվող օգտագործվող մեխանիզմ ցանցապետություն ունեցող հասարակություն եւ այլն, եւ այլն, հա, շատ տարբեր իպոստասներ ունի այդ ինչպես լինելը։ Ձեր հարցը հասկանում եմ, որ ուզում եք ճշտել, այսինքն ցանցի առավելությունն է, որ ցանցում ազատ ես։ Ու դու ես որոշում, դու միանում ես ցանցին, թե չես միանում ցանց, այսինքն ցանցապետության նախությունը այդ դա է, որ այդ այսինքն յուրաքանչյուր անհատ ազգային ինքնությունը ընտրում է, կարելի ասել, այդ ցանցի մեջ։ Ազգային ինքնության հարց չի, սա ցանցին պատկանելն է, թե չէ, այդ պայն դա ազգային ինքնության հարց է։ Իսկ ինչ պայմանականություն ունի ցանցին պատկանել, այսինքն որպես այդ պահին դա հենց ազգային ինքնության պահպանման մասին է խոսքը, այդ վաղտա է աշխատում։ Մի ուրիշ դրվագում ուրիշ բանն է աշխատում։ Բայց ընդհանրացված առումով ինչ որ արժեքի շուրջ է տեղի ունենում։ Նույն արժեքը կիսելնա կամ արժեքները։ Իսկ ինչ արժեքներ են այսօր կիսում 10 միլիոն հայերը։ Որոնք են այդ արժեքները, որոնք կիսում են։ 10 միլիոն։ Դեմք չեն կարող, բնականաբար չեն կարող ընդհանրացնել, ասել, որ այ 10 միլիոնն էլ կիսում են ինչ որ մի արժեք։ Ու շատ դժվար է առհասարակ գտնել այնպես ինչ որ արժեք, որ բոլորը անդադար կիսում են առանց երկար փիլիսոփայական վեճերի մեջ մտնելու, հա։ Բայց մենք ունենք մի իրավիճակ, որում դեկլարացված արժեքներ կան, այս հետհեղափոխական իրավության մեջ կան դեկլարացված արժեքներ, որոնք են այցերն ու համերաշխությունը, այն, որ մենք ուզում ենք սկզբունքորեն նոր հավասար պայմաններում ապրել, այն, որ մենք աշխարհին տալու բան ունենք, այն, որ թե ինչ է դուք որոշել։ Չէ, դա նշվում էլ է նաև, ստեղծագործենք, կրթությունը մեր համար կարևոր բաղադրիչ է, հա, այդ ամբողջ պրոցեսի մեջ կարողանում ենք լուծումներ գտնել, գիտակցում ենք աշխարհում կան խնդիրներ ու այդ խնդիրները պատրաստ ենք աշխարհի հետ միասին վերլուծել ու փորձել լուծումներ գտնել եւ այլն, հա, այսինքն այստեղ sense մեծ պրեսկուրանտ ցանկա արժեքների ու պատրաստակամության։ Հիմա այս ամբողջը սիգնալների տեսքով գնաց է հեղափոխության ընթացքում օրերին, հետո էլ գնում է, որ տեսնում ենք, որ այդ ցանցի տարբեր բջիջներ սկսում են շարժվել, ակտիվանալ, ամեն մեկը ինչ որ մի բանի շուրջ ակտիվանում։ Սա է կարևորը այդ ադմինիստրացիա անելու, որ ցանցը միշտ պահես այդ տոնուսի մեջ, որ բոլոր բջիջները աշխատեն ցանցում։ Արժեքներ շուրջ են աշխատում, իմ այդ արժեքները թվարկվեցին մի քանիսը, կարող են 1000 ու մի քանիսը լինել, բայց այն Google Text-ն դրա շուրջ սարսում, դրան պրոյեկտներ են, որոնք պետք է լինեն իրագործելի, անընդհատ պրոյեկտներ պետք է լինեն ցանցում, որոնք պետք է աշխուժացնեն ցանցը եւ ցանցը ապրի դրանով, այսինքն այդպես չի, որ դու մի բան արեցիր, ինքը պետք է ցանկությամբ չի լինում այդ ամեն ինչը։ Սա գործով է։ Մի բովանդակություն միայն շրջանառել, դու պետք է շարունակաբար եւ անընդհատ բովանդակություն արտադրես, այսինքն այստեղ շատ կարևոր է նաեւ, որ դու անընդհատ ինքնահարստացմամբ զբաղվես արժեքային առումով եւ նոր բովանդակություն սկսես արտադրել, ու այդ նոր բովանդակությունը արդյունք տա, այդ արդյունքից էլ օգտվես ոչ միայն դու, այլ նաեւ այդ արդյունքը իրացվի քեզանից որպես համակարգ դուրս։ Գ
Global օրակարգերի ձևավորման շուրջ շարունակում ենք զրուցել Երևանի պետական համալսարանի քաղաքակրթական և մշակութային հետազոտությունների կենտրոնի ավագ գիտաշխատող Հայկ Քոչարյանի և Եվրասիա համագործակցության հիմնադրամի ծրագրերի տնօրեն Միքայել Հովանեսյանի հետ։ Զրույցի առաջին հատվածում մենք ավելի շատ որպես գլոբալ օրակարգ և գլոբալ ծրագիր խոսեցինք ցանցապետության մասին, հնարավոր ցանցապետության մասին։ Հետաքրքիր է այդ դեպքում ինչ է կատարվում ցանցից դուրս, մենք ցանցից դուրս ինչպես ենք շփվում, եթե ավելի գլոբալացնենք մեր օրակարգը, մեր զրույցի օրակարգը, այսինքն նկատում եք որ ցանցից, այսինքն ցանց մեր ցանցից, ասենք ասենք ճակատավոր մեր ցանցից դուրս, մեր ցանցից դուրս ինչ է կատարվում եւ ինչ ենք դուրս կանելի ցանցեր, բայց ցանցի առավելությունը որ ցանցերը ինչ որ բջիջներով միշտ իրար հետ կապված են, այսինքն սա է առավելությունը ցանցի, երբ որ դու քո ցանցի բջիջները ունես, ես խնդրավորում որ իրանք դառնում են միշտ ցանցից ֆիլտրող բերող արժեքի եւ քոնը տարածողը, այլ ոչ թե պարզապես ինձ զիբիլ կա բերում լցնում ենք քո ցանցը։ Լայնանալով ամբողջ աշխարհն էլ ցանց է։ Այսօր իմ կարծիքով մենք այդ տենց իրավիճակում ենք ապրում, որ ցանցում ենք ապրում եւ կան տարբեր տեսակի ցանցեր։ Եվ այդ ցանցերից, որի մասին մենք խոսում ենք ցանցապետության, մենք փորձում ենք դա տեքստի մասին խոսել, որովհետեւ տեքստով ցանցն է, որ կայուն է եւ երկարատև է եւ հնարավոր չի այդ ցանցը տեսականորեն քանդել եւ վերացնել։ Եվ դրա հետ կապված ես իմ կարծիքով այստեղ կա այդ տեքստը, եթե ճիշտ է ձևակերպված այդ տեքստը կա ցանցի, ինքը իր այդ բջիջները, որոնք սուբյեկտներ բերեք, ասենք դրանք, սուբյեկտներ իրենք են դառնում մնացած միշտ ցանցերի հետ աշխատող եւ այդ տեսակով ցանցը տելի ավելի մեծանում է։ Այսինքն, եթե բարձ ասացի երևի։ Ինչպես է ֆիլտր, ինչպես ֆիլտրել կարևոր ու անկարևոր արժեքները աշխարից վերցնել, որտեղ մենք ընդհանրապես մեր էլի ինքնապատկերացման ինքնության մեջ շատ կարևոր տեղ է զբաղեցնում դրսի աշխարհը, մենք դուրս ենք դրան անվանում, նախ մենք չենք պատկերացնում, որ մենք աշխարհը ցանց է, մենք էլ այդ ցանցի մի մասն ենք կազմում, փաստորեն պիտի սկսենք դա արդեն պատկերացնել նախ։ Մենք պատկերացնում ենք, լավ, արդեն հիմա պատկերացնում ենք, տեսականորեն մինչև էլ ենք պատկերացնում, մինչև էլ էր պատկերացվում, բայց պարզապես սա, այսինքն մենք սկսում ենք համաձայն խոսալ որպես եւ առիթն ենք օգտագործում այս փոփոխությունները, որ այդ քան որ տեքստային, այսինքն արժեքային որոշակի դաշտը մատնաշմա, թե ինչ արժեքի շուրջ սկսեց ցանցը աշխուժանալ, այս դամանը կեսօր դա մասի խոսում, թե չէ, այսինքն մենք երևին հին ազգերից ենք, որ ցանցը միշտ եղել է մերը, մենք ենք ցանց ստեղծող եղել եւ ցանցերով աշխատել, այսինքն սկսեցովա տեխնոլոգիական առարցում միայն հենց միտված են ոնց մեր համար ամեն ինչ հավելյալ հնարություններ, հավելյալ հնարություններ տվա։ Եթե այդ դեպքում մենք ինչպես պիտի շփվենք այլ ցանցերի հետ, որպիսի տանկ այն ինչ որ ինքնատիպ է, ինչպես հեղափոխության, թե թավշա հեղափոխությանն են ասում, տնածին հեղափոխությունն է, եւ դա հենց ամենակարևոր արժեքներից մեկն է, որը նաեւ հետաքրքիր էր աշխարհին հենց տեղում ստեղծված։ Այսինքն այդպիսի տնածին արժեքներ, որոնք հետաքրքիր կարող են լինել մեր ցանցից դուրս աշխարհին, եւ ինչ բերեն, որպիսի ձեր նշածի պես չստացվի անարժեք, անկարևոր մի բան, որ աղտոտի ենթադրենք մեր ցանցը։ Դե այստեղ ըստ էության այս հարցին տարբեր կտորներով մենք մեր խոսակցության սկզբում ինչ որ չափով առնդարձանք, այստեղ մի քանի բաղադրիչ կա այստեղ, հա, նախ այդ աշխարհի հետ շփվելը, հա, գլոբալ պրոյեկտների լոկալացումը, լոկալ պրոյեկտների գլոբալացումը, ասիքի այդ տնածինները, որ գցում ես մեդան, հա, ոնց ես տալիս աշխարհին, հա, այդ տնածինները, լոկալ պրոյեկտները իդենտիֆիկացնում ես, որոնք են պետք, իսկ ցանցը այդ առումով բավականին հետաքրքիր փորձադաշտ է, որովհետև դու քո ներքին ցանցով տեսնում ես, տեսնում ես արձագանքը ոնց է, հասկանում ես ինքը կաշխատի աշխարհին հետաքրքիր է, թե հետաքրքիր չի, որովհետև այդ ցանցի տարբեր բաղադրիչներ, տարբեր հանգույցները ունեն տարբեր ինքնություններ, հա, մեր հայրենիքները, չգիտեմ, Ամերիկայի Միացյալ Նահանգներում, բացի Հայաստանի, բացի հայ լինելուց, ունեն մի շարք այլ ինքնություններ, որոնք որ մեզ այս կոնկրետ դեպքում հետաքրքիր են ու կարևոր։
Այսինքն մենք տեսականորեն կարող ենք մեր local project-ները փորձարկել ցանցի ներսում եւ հասկանալ թե արդյոք այդ local project-ները ունեն global project-ներ դառնալու ներուժ։ Նույն դրամբանցան բայց հակառակ վեկտորով աշխատում է global project-ների localացումը։ Այսինքն դու իդենտիֆիկացնում ես քեզ անհրաժեշտ, հա, քո արժեքների թելադրումը, հա, քեզ անհրաժեշտ պահանջը, եւ նորից օգտագործելով այդ բոլոր տեղեկատվական խողովակները ազդակներս ուղարկում պահանջիտ մասին եւ ստանում ես գլոբալ պրոյեկտների օրինակներ, որոնք որ տեսականորեն կարող են բավարարել այդ քո պահանջը եւ փորձում ես դրանք լոկալացնել։ Մյուս հատված այդ ինչպես ֆիլտրելը, արժեքները խոսեցինք, չեմ ուզում շատ ծանրանա այդ խոսակցությունը, ճիշտ ասած, բայց նաեւ զուտ գործիքակազմի առումով, եթե փորձենք հասկանալ, առաջին ու ամենակարևոր ձևը ճիշտ սխալից տարանջատելու դա ռացիոնալ մտածողությունն է, իսկ դրա համար անհրաժեշտ է ճիշտ կազմակերպված կրթություն, զարգացած քննադատական մտածողություն, հա, այդ բոլոր գիտելիքի բլոկերը տալիս են հնարավորություն արդյունավետ կերպով զտելու քեզ անհրաժեշտ ինֆորմացիան, քեզ անպետք ինֆորմացիայից, հա, եւ չօգտվել արդեն նրանից, ինչ որ քեզ պետք է, կամ նույնիսկ անհրաժեշտ դեպքում բլոկ դնել, որպեսզի դա չգա եւ մուտք չգործի քո համակարգը։ Դուք նշում եք արժեքները, որոնք կարող են գլոբալացվել, բայց ենթադրենք ոչ սերը, ոչ համերաշխությունը, ոչ արդարությունը աշխարհի համար նոր արժեքներ չեն։ Այդտեղ չկա նոր product, իսկ գլոբալ օրակարգը ենթադրում է product-ի ստեղծում եւ արտահանում։ Ձեր կարծիքով կա հիմք ենթադրելու, որ մենք այդ արդեն աշխարհին հայտնի եւ մարդկությանը հայտնի այդ արժեքը նախ կլոկալիզացնենք, դրանից կստեղծենք որևէ product, որը հետաքրքիր կլինի աշխարհին։ Բոլոր նոր product-ները ստեղծվում են հին արժեքներից, այսինքն սերը, համերաշխությունը եւ հայտնի եւ այլն, այդ ամինչը որպես այդպեսին դրանք product չեն, հա, դրանք այն արժեքներ են, որոնք շարունակաբար ստիմուլ են, հա, ստիմուլ են տալիս նոր product ստեղծելու, եւ ինչքան ավելի ունիկալ է այդ նոր ստեղծված product-ը, այնքան ավելի մեծ է հավանականությունը, որ այդ product-ը շուկայում կտիրաժավորվի, հա, շատերին պետք կգա։ Հիմա այստեղ մենք նայում ենք սիրո եւ համոր։ Մենք իհարկե մենք հիմա փորձում ենք կոնստրուկտներ ձևավորել մեր խոսակցության մեջ, օգտվել ոչ թե բացատրելով ինչ որ տեղի ունեցավ, այլ օգտվելով տեղի ունեցածի կողմից ընձեռված հնարավորություններից։ Հիմա տեղի ունեցավ մի բան, որը մենք կարող ենք նկարագրել շատ տարբեր ձևերով, հա, շատ այսպես չոր ու կոպիտ, եթե նկարագրենք, տեղ ունեցավ իշխանապողություն հասարակական լայն զանգվածի մոբիլիզացմամբ եւ փառք Աստծո անարյուն, հա, ու բավականին կար ժանակահատվածում աշխարհի համար շատ անսպասելի, որովհետեւ ոչ ոք չեր ակնկալում, որ այդտեղ փոխվի իրավիճակ նման կտրուկ սցենարով։ Այս ամենը մենք, եթե անց ենք ասնում մեր արժեքային ֆիլտրերով, մենք կարողանում ենք ձևակերպել սկզբունքային այլ կերպ, օգտագործել սկզբունքային այլ կերպ, որ տեղի ունեցավ թավշյա, ոչ բռնի, սիրո եւ համերաշխության հեղափոխություն, անարյուն, որը աշխարհի շատ երկրներին պետք է, որովհետեւ աշխարհում շատ երկրներ տանջվում են տոտալիտար օլիգարխիկ համակարգերի, հա, ղեկավարության լծի տակ։ Հիմա որքանով է սա հնարավոր ծիրաժավորել, եթե ճիշտ ես փաթեթավորում, ճիշտ ես ձևակերպում և ներկայացնում ես որպես բացառիկ մշակութային product, հա, դա միանգամայն դառնում է տիրաժավորելի քո համակարգից դուրս։ Այնպես որ ես չեմ կարծում, որ մենք ծանրանում ենք հասկացության վրա, մենք ուղղակի պետք է կարողանանք ճիշտ ձևակերպել այն արդյունքը, որը ունենում ենք այդ արժեքների շարունակական իմաստավորման, օգտագործման, վերաիմաստավորման արդյունքում։ Այսպես մի քիչ խոհապելի սա է։ Այո, ձեր կարծիքով ինչպես է product դառնում արժեքը։ Այսինքն, եթե վերցնենք այս նույն ինչ որ Միքայելն է պատմում, դա այլ դեր կողմից նայենք, սա ի՞նչ է, հաջողակ պատմություն։ Ինքը հաջողակ պատմությունը ստեղծում է իրավիճակ, որ այդ ինքնության մասն է խոսում։ Ինքը հաջողակ պատմության մաս ուզում ես լինես։
Եվ ինքս ավելի ասում եմ զարթնել այդ քնած բջիջները, ակտիվանալ շատ հանգույցներ, որտեղ արդեն կա ինքը հաջողակ պատմությունը, հաջողակ է, եւ այդ հաջողակությունը պետք է ծիրաժավորես, որ ինքը չմոռացվի ինչի համար էր։ Եվ դրա համար ինչա պետք, պրոյեկտներ են պետք, պրոյեկտներ կարող են միտված լինել հազար մի բանի։ Եվ պրոյեկտներ կարող են շատ ֆինանսներ կամ շատ ռեսուրսներ չպահանջել։ Մեկի մասին խոսեցինք, այսինքն սեփական անկախ տելեկոմունիկացիոն հնարավորություն ունենալներ, բայց այդ տելեկոմունիկացիոն հնարավորությունը պետք է բովանդակությամբ լցվի։ Պրոյեկտներ կարող են արվել այդ բովանդակությունը լցնելու, ծիրաժավորելու, այսինքն եղածները, որոնք համապատասխանում են այդ արժեքային դաշտ պահպանում են, նորերը ստեղծելով լցնելով, որ այդ լեզուները կապ ունի, հիմա ամբողջը պետք է հայերեն լինի, թե գամարը մտա հայերեն պետք կան, թե արևելյան հայերեն պետք կան, թե ոնց ենք ես հարցը լուծում։ Որտեղ այդ հանգույցների կոմունիկացիա համար լեզուն շատ կարևոր է։ Այսինքն մարդուն դուրս ենք թողում ցանցից, մենակ նրա համար, որ ինքը հիմա մեսրոպատար չգիտի, խոսում է հայերեն, բայց մեսրոպատար ոչ կարդում է, ոչ գրում է։ Շատերը չնալ խոսում արդեն, դա էլ խնդիր է։ Այսինքն սա հարցեր են, պրոյեկտներ են, որոնք այդ ցանցի ներսում պետք է լուծվեն մի կերպ, մի ինչ-որ պրոյեկտների միջոցով։ Եվ սա, այսինքն հիմա կարելի է թվարկել հազար մի պրոյեկտ, որը կարելի է անել։ Այսինքն կարելի է սկսել այդ միջազգային մրցույթ հայտարարել տարբեր լեզուներով, այսինքն հարկածային գրականության ստեղծման կամ ինչ ասեմ, պոեզիայի հետ կապված, որ ասենք ինչ-որ միջով կառնչվի հայ, այսինքն մեր պատմությանը, մեր անցած ճանապարհին։ Սա լավ պրոյեկտ, կարելի բավական շատ բաներ անել։ Մի փոքր ավելում, ես ուզում եի ուղղակի նաև նշել, որ իրավիճակի փոփոխությունը նաև հնարություն է տալիս ավելի հանդուգն ձևակերպումների հետևից ընկնել, ավելի հանդուգն պլաններ կազմել, նշանաձողեր սահմանել եւ այլն եւ այլն, հա, ու այն ամենը, ինչ որ մենք հիմա խոսում ենք, դրա շատ վառ վկայությունն է, մինչեւ իշխանապողությունը, հա, Սերժի ժամանակ, հա, ինչպես հիմա են ասում, շատ ավելի նեղեր գործունեության դաշտը ու երևակայության դաշտը, շատ ավելի դժվար էր պատկերացնել այդ բոլոր գաղափարների օպերացիոնալացման հնարավորությունը, հա, ու իմ կարծիքով մեր այս ամբողջ խոսակցության կարևորագույն հատվածներից մեկը հենց դրան է վերաբերում, որ հանդգնության, հավելյալ հանդգնության հնարավորություն է ստեղծվել այսօրվա Հայաստանում, որից անպայման պետք է օգտվել։ Ես Հայկի օրինակների շարքը շարունակեմ, շատ ավելի տրիվիալ ու տարօրինակ բան կարող եմ ասել, չգիտեմ, կարող է այս բոլոր մեր ցանցային քննարկումների արդյունքում մեկ էլ պարզվի, որ դու ունես կարիք ուսումնասիրել հայ ժողովրդի պատմության, խորացված ուսումնասիրել հայ ժողովրդի պատմության 13-րդ դարից մինչև 17-րդ դար ընկած ժամանակահատվածը, որովհետև դու ունես քո հասարակության, պետության պատմության ընկալման սեգմենտարություն, հա, եւ այդ ընդեղա ծակը, դրա համար դու հիմա պետք է դրանով զբաղվես, այդ ուսումնասիրես, այդ հետազոտես։ Այս օրինակը ինչի եմ բերում, որովհետև այդ բոլոր քննարկումների տեղեկատվության շրջանառման արդյունքում առաջ են քաշվում ու հստականում են ցանցի համար, ցանցում գտնվող կամ ցանցից օգտվող մարդկանց համար ընդհանուր առաջնահերթությունները, ու այդ առաջնահերթությունների հիման վրա ես դու նաև կարողանում ձևակերպել այն բոլոր պրոյեկտները, որոնք որ քեզ քո համակարգի զարգացմանն են ծառայում։ Եվ մի բան լս ավելացնեմ կապադրե ցանցի հետ, կա այսինքն քննարկումների ժամանակ նաև, որը որ անդադար հիշատակվում է Միքայելի կողմից, այսինքն տան գաղափարն է ցանցում կարևոր դառնում, թե տունը որն է, այսինքն տունը դա ֆիզիկական տարածք է, թե ընդտեղն է, որտեղ դու ունես մաքսիմալ ազատություն կոմունիկացիոն եւ դու ես ինքդ նախաձեռնում այդ միջավայրը, այսինքն այդ տեսանկյունից տունը կարող է լինել ամենտեղ ցանցում, եւ սա ավելի զարգացնելով, այսինքն այն հայեցակարգերը, որ կան այսօր, որ բոլորը պետք է վերադառնան ապրեն Հայաստանում, դա
պետք է վերանայել, պետք է հասկանալ դա։ Առնվազն ճկուն չէ։ Ճկուն չի առնվազն այդ հայեցակարգը, որտեվ մարդը կարող է լինել ցանցաբերության համակարգում ցանկացած տեղ, որտեղ ինքը իրեն զգում է, որ իր տունն դեղ է։ Ով որ զգում է, որ պետք է վերադառնա, վերադառնում է, բայց ինքը մնում է ցանցով ավելի ճկուն ու ավելի հասանելի, այսինքն այստեղ պատճառը հետևանքային կապն է փոխվում, հա, այսինքն եթե դու ուզում ես հայրենադարձություն, դու պետք է այնպես անես, որ այդ ցանցում X քանակությամբ մարդ իրեն տանը զգա, այնտեղ որտեղ որ դու ուզում ես, որ ինքը զգա իրեն ինչպես տան, հա, այսինքն կոնցեպտը թելադրում է, թե ինչ տրամաբանական շղթա ես դու կառուցում գործողությունների իրականացման նպատակով։ Մի ամփոփիչ արձան, ընդհանրապես գլոբալ օրակարգ եւ աշխարհի հարաբերություններում այական դեր է խաղում սուվերենության, ինքնիշխանության խնդիրը։ Եվ ինչ դեր ունի այստեղ այս ձեր նշած ցանցապետության մեջ ինքնիշխանության հարցը, այսինքն մենք ու՞մ ինքնիշխանությունն ենք այս դեպքում հաստատում։ Մենք լավ, ես մի բան ուղղակի ասեմ, շատ հետաքրքիր է, որ դուք հենց այդ գաղափարը վերջում օգտագործեցիք, որովհետև երբ որ մենք փորձում ենք քննարկման ընթացքում պատկերացնել այն արժեքները, որոնք որ կարող են ստեղծագործ լինել, հա, կամ ստեղծարար լինել մեր պատկերացած համակարգում, հա, գլոբալացվող Հայաստանի համար, մենք ունենք մարդակենտրոնությունը, մենք ունենք ինքնիշխանությունը, մենք ունենք Հայաստանի մրցակցային առավելությունը աշխարհում։ Այնտեղ մի հատ էլ բան կար, բայց այս երեքը իրար հետ հստակորեն կապված են, այսինքն ինքնիշխանությունը այս տեսանկյունից այն կարևոր արժեքներից մեկն է, որից բխում է ստեղծագործականության որոշակի հոսք, որոշակի ալիք։ Եվ այստեղ մենք խոսում ենք բնականաբար համադրելով այդ ինքնիշխանությունը մարդակենտրոնության հետ, մենք խոսում ենք այդ տան գաղափարի մասին, մենք խոսում ենք նրա մասին, որ միևնույնն է Հայաստանի Հանրապետությունը որպես ֆիզիկական տարածք ինքնիշխանության կարիք ունեցող միավոր է, որպեսզի դու քեզ կարողանաս այդ տարածքում զգաս ազատ եւ ստեղծագործ։ Հա, այսինքն ցանցի բոլոր բաղադրիչներից տեսականորեն միայն ադմինիստրատիվ կենտրոնն է, որի ինքնիշխանությունը ձևակերպված կարևորություն ունի, հա, ու որի ինքնիշխանությունը պայմանավորում է իրան ներսում գործող սուբյեկտների ազատ ստեղծագործականության հնարավորությունը, հա, ու այս տեսանկյունից ցանցի գոյությունը փաստորեն, եւ նաեւ ցանցի գոյությունը, որովհետեւ եթե դու ինքնիշխան չես, ըստ էության դու չես կարող ինքնուրույն կերպով ադմինիստրացիայի ենթարկել այդ ցանցը, հա, ու այս տեսանկյունից փաստորեն բնականորեն պետություն չի դառնում, այլ դառնում է ցանցի, ինչ որ մի ուրիշի ցանցի, մի ուրիշ կտոր, որովհետև սուվերենության բացակայությունը ցանցապետության չի վերաբերում, պարզապես ցանցի գոյությունը ազատ ցանցի բջիջներ, որոնք կարող են օգտագործվել ուրիշ ցանցերի կողմից, այդ դրա, այսինքն դա շատ կարևոր է, այդ որ ասում եք ում համարը, դա առաջին ցանցի սուբյեկտների համար են, հանգույցների համար են, եւ Հայաստանի Հանրապետության ինքնիշխանության ուժեղացման ամիտված դա, որտեղ դա փոխադարձ կապված են, այսինքն ցանցը աշխատում է, ցանցապետությունը աշխատում է ինքնա Հայաստանի Հանրապետության ինքնավարության բարձրացմանը, եւ ինքնավարությունն է, որը սնում է ցանցի աշխատանքը, հակառակ դեպքում այս որ ինքնավարություն դուրս է գալիս, սուվերենության նվազումը, ցանցը սկսում է քայքայվել, կտրվել, բաժանվել բջիջներ, որոնք կարող են արդեն ուրիշ ցանցերի մաս կազմել։ Եվ պատմության դասագրքին որպես գաղթօջախներ մնալներ։ Այո, դառնալ գաղթօջախներ։ Ես ուզում եմ կրկնել ձեր միտքը հնչեցրած, որ հեղափոխությունը հնարավորություն է տալիս հանդուգն մտքերի, որքան կիրագործվեն, այնքան լավ, բայց մտավոր հանդուգնությունը կարևոր է, եւ շնորհակալ եմ ձեր հանդուգն կամ ոչ այնքան հանդուգն մտքերով կիսվելու մեզ հետ։ Երրորդ հազարամյակի տաղավարում Հայաստանի զարգացման հեռանկարների մասին զրույցները կշարունակվեն, ամենայն բարիք։